հերթարիտողների համար։ Պատասյան Անահիտը 21-ի դեպքերից դուժող է։ Դուք նաև զոհվացի։ Այո, զոհվացի, մամայեմ տղաս Բուրնազյան Կարապետն է, զոհվել է հոկտեմբերի 14-ին Վարանդայում մարտական դիրք ընկերների հետ։ Սեպտեմբերի 21-ի հետ կապված կոնկրետ ձեզ հետ, հա, ինչ է տեղ ունեցել, ինչ է երկու բականատես եղել և ինչ է ձեզ կատնում եվ ստորմիշում է։ Սեպտեմբերի 21-ի դեպքերի հետ կապված, սեպտեմբերի 20-ի լույս գիշեր, սեպտեմբերի 21-ը մենք ենտեղ ենք եղել, ես էլ մեր ծնողների հետ միասին, ու լուսադեմ երբորը… Որպիսի թույլ չտայինք Փաշինյանի մուտքը սրբավայր։ Թեպետ ինչքան էլ որ նա պնդի, որ դա հանրային տարածք է, դա հանրային տարածք է, ազգային մտածելակերպ հայ մարդը հասկանում է, որ դա սրբավայր է։ Ինչ նա ասեմ, ես ներքևի հատվածում էի, երբ որ արդեն թոուբոհը սկսվեց, ուզեցի բարձանամ, հասկանամ, տեսնեմ մեր մամաների մոտ ինչ է կատարվում, չնայած ներքևում ինձ արդեն ոստիկանավարչության աշխատողներից մեկը սկսել էր նախատել, որ ամոթա, ձեզ կարգին պահեք ու նման բաներ, որի համար ինձ մեր հերոսներից մեկի եղբայրը պաշտպան կանգնեց, իրան տեղում առանց ինչ-որ մի բան ասելու տարան։ Բերման ենթարկեցին, առանց ոչ մի բառ, ոչ ասել էր, ոչ մի բան, որից հետո քայլերս ես ուղացի դեպի վերևի կենտրոնական հարթակը, այնտեղից մի լակոտ, բարի բուն իմաստով լակոտ, 20 տարեկան, ոչ ավել, ինձ մատով կանչում, ասում արի էստեղ։ Ոստիկան։ Այո, ոստիկան։ Ու այդ ես քայլերս արագացրեցի դեպի ծառուղին, որպեսզի դուրս գան, ու սկսեցի արդեն վազել, այն դեպքում, որ արդեն 4 հոգով հասան իմ վրա, 4 հոգով ոտով ձեռով բռնեցին, բերեցին, կցեցին մեքենայի մեջ, բարի բուն իմաստով, կցեցին մեքենայի մեջ։ Ուզում եմ դրա, այստեղ մենակ բարոյական հարցը չի, դրա համարով պիտի պատասխանտա։ Ես ինչ ասեմ, ասելու բան չկա, թող դատեն, թող առերեսում լինի։ Դրանք ոստիկանները չեն առերեսվել։ Ոչ, ինձ դեռ առերեսման չեն։ Ինչ դեմքերով գիտեք ոստիկանների բան։ Ես դեմքերով, եթե առերեսում լինի, ես ոստիկաններին կճանաչեմ։ Կադրեր ձեր ձեռքի տակ։ Այո, այո, իմ կադրերը կոնկրետ քիչ տարածված կադրեր էր, բայց հենց սկզբից շատ հարազատ մարդ էր տեսել, զանգեց, ասեց, հետո մեր ծնողները կադրը գտնելին, ես պահպանել եմ։ Կոնկրետ երբ որ վերեք առերեսում լինի, ֆիքսված ես ցույց կտամ ովը։ Ինչ ակն կարող են մեր քննչական կոմիտեից հաշվի առնելով նաև քննչական կոմիտեի նախագահի օրինակները եւ զինվորների ծնողների միջև այդ տարաձայնությունը, հա, երբ որ ծնողները ամիսներ առաջ հայտարարեցին, չէ՞, որ ժարգոնային այդպես խոսակ ձևով է։ Հա, ես կոնկրետ այդ հանդիպմանը չէի մտել, իրանից ակնկալիքներ երբեք չեմ ունեցել, չեմ ունենա, քանի որ այս վարչախումբն է, ոչինչ, ասումա կդիմանա, կաթիլ ջուրն էլ ժայռը ծակում է, մի օր կպայթես ամեն ինչ, ես ակնկալում եմ դա, հետ կանգնել չկա։ Եթե իմ տղան առաջ է գնացել, հետ չի կանգնել, ես էլ պիտի կանգնեմ, իմ կոնկրետ իմ տեղում լինեմ, բացառվում է, մինչև վերջ, հույս ունենանք, որ կլինի, այսօր չլինի, բայց կլինի։ Շնորհակալություն։